այսօր ինչ որ տեսնում եք պատերազմի երրագլուխ կուսակցությունը կամ երրագլուխ մաֆիա, այսօր եկեք տենանք ինչա, դա ըստ էության նախկին իշխանության կոալիցիան է, ուժեղ Հայաստան կոչվող կուսակցությունը, հանրապետական կուսակցությունն է, հանրապետականը բաց աջակցել է եւ ուժեղ Հայաստան կուսակցության բանի ընտանիքը հանրապետական խմբակցության Կալուգացի օլիգարխի եղբայրը եղել է ՀՀԿ խմբակցության ղեկավար եւ Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավար երկար տարիներ եւ մի հատ էլ գլուխ են գովում մի անգամ որ ես խոսել էի ասում են այ դուք մեր բարեգործությունը պարզվում է Սևանի մասնավորապես համենայնպես իրանք տենց են ասում չեմ էլ հետաքրքրվել ինձ տենց շատ հետա Սևանի ընկեցավայրը որտեղ հիմա մեր տիրապետության տակ է պարզվում է իրանք են սարքել անը դրել են բարեգործություն պատկերացնում եք ասենք երկրի հիմա մեկը Հայաստանի Հանրապետություն ինձ համար բարեգործություն անի բռնի ինձ համար ասենք ենթադրենք բան կառուցի մի $5 միլիոն տունասի դե բարեգործություն եմ անում ու դրանք ընդհանրապես բարեգործության թեման շատ էական է այսօր օլիգարխներ կան բարեգործի տրամաբան այդ մարդը բոլորիցս հոսանքա գողացել ավել փող գրել է ամբողջ հանրապետության վրա այդ մարդիկ հայրենասիրությունից են խոսում ուրեմն զորաբասի մանկապարտեզի չգիտեմ պետական հիմնարկների անհատների վրա հենց Կալուգացի օլիգարխը ավել հոսանքի գումարները ավել գրել են փողները դրել գրպանները ինչ բարեգործություն նույն եւ բանի Սերժի համար դղյակներ են կառուցել այդ է դրած բարեգործությունը նույնն էլ վերաբերվում է բանին մյուս Բելարուսամետ օլիգարխին հետո գործեր կան քննվում են եւ կքննվեն որևէ մեկը ես ձեզ 100%-ով ասում եմ այդ օլիգարխներից որևէ մեկը իր գողացածի եւ Կալուգացի եւ Բելարուսամետը իր գողացածի 5%-ը չի տվել թեկուզ տուկի թելի կամ բրնդի ձևով հիմա նրանք այդ կանալից են զրկվել 6 միլիարդը որի մասին ես ասում եմ դա Սերժի, Ռոբի, Գագոյի, Սամվելի կրպանից է կտրվել եւ հիմա նրանց վնգունը դրա համար է դուրս գալիս որովհետեւ նրանք ուզում են շարունակեն ձեր հոսանքը գողանան եւ դրա 5%-ը տուկի թելի ворցնած բրնձի ձևով ձեզ վերադարձնեն բայց մենք այսօր ասում ենք հա մի հատ էլ բան անում երեք ասում եմ ԲՀԿ-ի ղեկավարի տղեն կրակել է հետո փախել է Հայաստանից այդ էլ կարակ ասեք ինչի է փախել այո որովհետեւ միջև հիմա մաֆիոզ դրսևորումներ կան եւ ում բռնում ենք մենք պատժում ենք շատ խիստ ձևով հիմա էլ ասում է բանա ասում է դե հունիսի 7-ից կգա ասում է մեզ ձայն տվեք մենք ուզում ենք բանի քաղաքացիական պայմանագրի բանը իշխանությունից հեռացնենք ասում է տղես հունիսի 7-ից կգա այո կգա որ շարունակի Աբովյանում կրակել որ գա որ Կոտայքում կրակել Երևանում կրակել Արագածոտնում կրակել նրանց ուզածը այդ է իրանք ասում եմ Ղարաբաղ ինքան Ղարաբաղ են ասում եմ տո լսեք ձեր ընտանիքի անդամներից որևէ մեկը Ղարաբաղում մի փամփուշտ կրակել է չի կրակել բայց դուք մագազիններ եք դատարկել Երևանում Աբովյանում Բալահովիտում նրանց խնդիրն է նա որ Երևանն ու Հայաստանի Հանրապետությունը դարձնեն մաֆիայի մարտադաշտ այն դեպքերում երբ որ դիմադրություն կլինի իսկ հիմնականում նրանց հույսն է նա որ դիմադրություն չի լինելու եւ ես էլի ասում եմ սա ժողովրդի իշխանության ունենալու եւ չունենալու մասին Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար